Ես Արիադնա Գրիգորյանն եմ, 26 տարեկան եմ։ Ծնվել եմ Հայաստանում, Չարենցավան քաղաքում։ Դպրոցս ավարտել եմ Երևանում, որտեղ ընտանիքով տեղափոխվել ենք Երևան։ Արիադնա Գրիգորյանն այժմ Ստամբուլում է։ Կամավորական սկզբունքներով աշխատում է Հրանտ Դինք հիմնադրամում։ Ընդհանրապես միշտ բավականին ակտիվ եմ եղել, ինչ վերաբերվում է կոնֆլիկտների լուծման խնդրին։ Եվ մայրս նաև Բաքվում է ծնվել, այսինքն ինքը միշտ այնտեղից է եղել, և ես շատ ցավով եմ հիմա նշում, որ հնարավորություն չունեմ գնալու և տեսնելու, որտեղ է մայրս ծնվել, որտեղ է մայրս ապրել։ Այդտեղից գալիս է իմ հետաքրքրությունը, և տենց բազմաթիվ ծրագրեր կային, մասնակցում էի, և կար մի հատ եւս այլ ծրագիր, որ կոչվում էր Speaking to One Another, խոսելով միմյանց հետ, որը կազմակերպում է Անադոլու կուլտուրը Թուրքիայում և Հայաստանում Հազարաշենը։ Իսկ ֆինանսավորվում էր գերմանական DVV International կազմակերպությունը։ Այդտեղ առաջին անգամ էլի թուրքերի հետ, թուրք ուսանողների հետ սկսեցի շփվել։ Պատահական Facebook-յան էջից իմացա, որ այնտեղ հնարավորություն կա հենց Հրանտ Դինքում, Իստանբուլում իրականացնել EVS ու հենց Հրանտ Դինք հիմնադրամում, ինչը ինձ միանգամից հետաքրքրեց։ Հետաքրքիր էր ծանոթանալ հենց Ստամբուլի Պոլսի հայերի հետ, որովհետև Պոլսի հայերը եւ Հայաստանի հայերը դրանք երկու տարբեր կատեգորիա են։ Նույնը կարելի ասել Սփյուռքի հայերի մասին, որովհետև Պոլսի հայերը իրենց չեն համարում Սփյուռք, ինչպես Հայաստանում համարում են իրենց։ Սկզբնապես մի փոքր վախեր ունեի, որովհետև մտածում էի Թուրքիայի 11 ամիս հայի համար դժվար կլինի առանց լեզվի մանավանդ։ Հիմա կարող եմ ասել, որ մի կաթիլ նույնիսկ չեմ փոշմանել, շատ ուրախ եմ, որ այստեղ եմ հայտնվել, և երևի ես 6 ամսվա ընթացքում ինչ այստեղ եմ, մի քանի տարի մեծացել եմ իմ գիտելիքներով, իմ ընկալումներով, իմ պատկերացումներով, թե մարդկանց, թե կյանքի մասին։ Հրանտ Դինք հիմնադրամում Արիադնան ակտիվորեն մասնակցում է հիմնականում Թուրքիա-Հայաստան համատեղ նախագծերին։ Նա իրեն համարում է կապող օղակ երկու պետությունների միջև, քանի որ Հրանտ Դինք հիմնադրամի գործունեության մասին Հայաստանում այնքան էլ տեղյակ չեն։ Հիմնադրամի նպատակն է թուրք հասարակության մեջ անվտանգ և առողջ մթնոլորտ ստեղծել, ամրապնդել էթնիկ և մշակութային տարբերությունների նկատմամբ հանդուրժողականությունը։ Այստեղ աշխատում են պոլսահայեր, կան նաև թուրք աշխատակիցներ, որոնցից շատերը եղել են Հրանտ Դինքի ընկերները։ Արիադնան այժմ Հրանտ Դինք հիմնադրամի գործունեությունը փորձում է ավելի տեսանելի դարձնել Հայաստանում։ Մինչև գալիս չէի պատկերացնի ընդհանրապես, թե Թուրքիան իրականում ինչքան ներքին խնդիրներ ունի ու ինչքան տարբեր երկիր է։ Այսինքն Հայաստանից ունենում ես շատ միակողմանի հայացք, թե ինչ է իրականում կատարվում Թուրքիայում, երբ որ գալիս ես ու ապրում ես ժողովրդի մեջ և ժողովրդի հետ, և ամենուր տեսնում ես հեռուստացության նորությունները, և հասկանում ես, թե իրականում Թուրքիան ինչքան ներքին խնդիր ունի, թուրք հասարակությունը որտեղ է գտնվում, հայկական հարցը Թուրքիայի համար որտեղ է գտնվում, սկսում ես մի քիչ ավելի հանգիստ նայել և ներողաբար նայել շատ բաների, թեկուզ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների ոլորտում։ Եվ դա իրականում իսկապես շատ կարևոր է։ Ինձ թվում է մենք բոլորս հայերս պետք է մի քիչ ավելի բաց լինենք դրա համար։ Նույնը ցանկանում եմ, որ թուրք հասարակությունը հասկանա եւ անի։ Մարիա Եղազարյան, Գայանե Սելիմյան, Ստամբուլ, Երևան, Սիվիլնետ։